29 նոյեմբերի 21 թվական Վարսավին դատական խորհրդի որոշում Երևան քաղաքի առաջիացյալի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Զարուհին Աշկարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ Վարսավին դատական խորհուրդը հետևյալ կազմով Նախագահության Ջանգիրյանի մասնակցությամբ Բեկմեզյանի, Խաչատուրյանի, Մակյանի, Մելիքջանյանի, Միքայելյանի, Մխիթարյանի, Չիչոյանի, Քոչարյանի, Արտարադրության նախարարի տեղակալ Թումանյանցի, նախարարի ներկայացուցիչ Հարությունյանի, դատավոր Նախշքարյանի, Երևան քաղաքի առաջիացյալի ընդհանուր իրավասության, Երևան քաղաքի առաջիացյալի ընդհանուր իրավասության դատանի Դատավորի ներկայացուցիչներ Մելիքյանի, Սահակյանի եւ քարտուղարության Շիլաջյանի դրմբաց նիշքում քննության առնելով արդարադրության նախարարի Երևան քաղաքի առաջիացյալի ընդհանուր իրավասության դատանի դատավոր Զարուհին Աշխարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդությամբ Բարձրագույն դատական խորհրդին դիմելու մասին 21 թվականի սեպտեմբերի 17-ի որոշումը երկից ներկայացված փաստաթղթերը եւ ղեկավարվելով սահմանադրության 175-րդ հոդվածի առաջին մասի 7-րդ կետով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ մասով 142-րդ հոդվածի 2-րդ մասով 154-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով եւ 155-րդ հոդվածով Վարչագույն դատական խորհուրդը որոշեց արդարադրության նախարարի միջնորդությունը Երևան քաղաքի առաջիացյալի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Զարուհին Աշխարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ մերժել որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից եւ վերջնական է ստորագրել են Ջանգիրյանը, Բեկմեզյանը, Խաչատուրյանը, Մակյանը Մելիքջանյանը, Միքայելյանը, Մխիթարյանը, Չիչոյանը եւ Քոչարյանը